Վարգույներով այս կտավը պատմում է 20-րդ դարի առաջին մեծ ոչրագործության մասին։ Ես ին վրսնի եւ գույնի միջոցով պայքարում եմ այդ չարիքի դեմ։ Մոտ 15 տարի գյումրեցի նկարիչը ստեղծում է կտավներ նվիրված հայոց ցեղասպանությանը։ Այլևս երբեք խորագրով անհատական ցուցադրությունը 39-րդն է։ 47 կտավից 13-ը թեմատիկ նվիրված են հայոց ցեղասպանությանը, 350-ից ավել կտավ ունեմ նկարված, մոտավոր 200 կտավը նվիրված է հայոց ցեղասպանությանը։ Վաչագան Պողոսյանը ինքնուս նկարիչ է։ Ժամանակին չէր էլ պատկերացնի, որ կյանքն իրեն այս ուղով կտանի։ Խոստովանում է, որ բարդ է նման թեմայով նկարներ ստեղծելը, սակայն համոզված է, որ դա իր առաքելությունն է։ Չի ուզում, որ մարդկությունը մոռանա հայ ժողովրդի զգացած ցավը։ Միևնույն ժամանակ փորձում է այնպես նկարել, որ գոնե գույներից մարդիկ չճնշվեն։ Դաժան պատկերներում լույսի մի շող է թողնում։ Աշխատել եմ տարբեր բնագավառներում։ Կրթությունը ստացել եմ Գյումրու Պետական Մանկավարժական Ինստիտուտում, ֆիզկուլտուրայի ուսուցիչ։ Հիմա էլ լրիվ ուրիշ բնագավառում եմ աշխատում։ Նկարել է իմ կյանքն է, իմ ապրելակերպն է։ Ես առանց նկարել չեմ էլ պատկերացնում, ես ուղղակի չեմ կարող չնկարել։ Նկարչի աշխատանքներում անցյալի կողքին ապագան է, վերջին արված գործը հայկական լեռնաշխարհն է։ Կյանքի ծառ, որը նայած ճկված է, բայց չի կոտրվում, հղիկին, ով ծնունդի խորհրդանիշ է, և մարդիկ, որոնք կանգնած են հստակ երկու ոտքի վրա։ Վաչագան Պողոսյանի ցեղասպանության թեմայով կտավները ցուցադրվել են նաև արտերկրում։ Անիավակյան, Ռոմիկ Խաչատրյան, Լուրեր։